Աստված մեզ օրհնի ինչպես որ աղոթարեցինք։ Խոսքը ով եկեք խոսեմ այսպես ըներնակրել կապանք է կամ կապանքներ են թե ողջություն։ Կապանք է թե ողջություն։ Ուրեմն կարտամ Սաղմոս 2-ից 1-ից ոչ մինչև 5-ը։ Ինչու համար են խրովություն անում հեթանոսները և ազգերը ունայն մտածում երկրի թակավորները վեր են կենում եւ իշխաններն իրար հետ խորուրդ են անում տiroջ դեմ եւ նրա օտյալի դեմ թե կոտրենք նրա կապանքները եւ դեն գցենք նրանց շավիջ ճվանները մեզանից երկangkում բնակվողը ծիծաղում է դেরে ծաղրում է նրանց Այն ժամանակ կխոսի նրանց այդ իրենց բարքությունովը եւ իրեն իրեն բարքությունովը եւ իրեն սրտմտությունովը կշփոթեցնե նրանց։ Ուրեմն այս տեքստից արդեն երևում է գտնենք նրա ապանքները եւ դեն գցենք նրա ճվանները մեզանից ի՞նչ նկատի ունեն։ Նրանց պայքարը ծiroջ դեմ եւ նրա օտյալի դեմ է։ Բայց դերը ի՞նչն է կապանք դրել մեզ համար։ Ուղակի սահմաններ, իրավունքի եւ արդարության, որոնք մեր ապահովության համար են, որ ցարիքի մեջ չընկնենք։ Համարում են կապանքներ։ Թե չէ ծiroջ դեմ ի՞նչ պիտի կրիվանեն։ Աստված ինչ է արել մարդու համար VAT-ը, որ իրենք VAT համարեցին։ Սա կարելի ասել, ᱥենց Կապանքները եւ ճվանները նկատի ունեն շատ լայն իմաստով կյանքի տարբեր հարցերին շոշափող թեմաներ, թե ընտանեկան օրենքներ, թե երկրի մեջ ողորենքներ, ընկերության մեջ ողորենքներ, աշխատանքի մեջ տարբեր հարցեր նկատի ունեն։ Բայց արդյոք ծiroժ դրած սահմանները ճանաչելու օրենքները, իրավունք արդարություն ճանաչեցնող օրենքները, ասենք, սահմանները ցույց տվող կապանքներ է, թե օրնություն է մեզ համար։ Արդյոք օրնություն, օրնություն չէր մարդու համար որ ասել էր՝ այս ծառից ճուտես, գերած նորը մահով կմեռնես։ Այո, այսօր շատ արկելքներ կան մարդու համար, որ մարդը պետք է չանի դա որովհետև դա իրեն համար անեցք զրկանկի անեցքի պատճառ կլինի բայց ծiroch դեմ են գրվի դուրս եկել ասում են երկրի թակավորներ իշխաններ այսինքն մեծ հնարավորություն նեցող եւ կարող են լայնամասշտաբ աշխատանքներ անել տարբեր թեմաներում Այս ինչ է մնում Մարտուն, արթարություն ընդ្រաց Մարտուն, ամ부 սրտով ጢրոշկամքի գիտությունը սիրի։ Նկատի ունեմ ጢրոշկամքի գիտություն՝ տարբեր հարցերուն, որ Մարտուն աստված սովորեցնում է։ Կյանքի ճանապարհը ցույց է տալիս, դրան կապանքներ չեն, դրան օրնություն են, կամ այսպես ասենք լույս քո աչքերին, որ քո գնալու ճանապարհը իմանաս, գնաս այնտեղ ճանապարհով որ երկինք մտնես, կորուս չգնաս, հավիտյան տանջանքից խarjանանաս։ Եթե անհատ մարդը չսիրես ծիրոջ կամքը, ծիրոջ խոսն ու օրենքը, շատ դժվար է լինելու արդար մնա։ Որովհետև գիտենք Աստված ամենակարող է, մեր Տեր Հիսուսը մեր փրկիչը ամենակարող է։ Նրան պատկանողին Ի՞նչ կարող չարը նրա ձերքից խլել, բայց հարցը սա է։ Այստեղ անհատի հետ կապված խնդիր է առաջանալու։ Մարտը ինքը համարի կապանք աստծորենքը։ Արթար պատվիրանները, պահանջները, որ մարտուն կյանքի համար են, օրնության համար են, ինքը համարի սա իրեն համար բերր։ Շիրջապատին նահիեվ ASCII չես սա բերը։ ᱥայնց համար մի ավելոր չվան է, পাড়ան է կապած, ո՞նց կարելի այսպես ապրել, հոգնեցինք։ Եվ ուշադրություն դարձրեք, ոչ միայն երկրի իշխաններ եւ թակավորներ, սուգգրքում ցույց է տալիս, որ նաև հոգեւոր կերպար ունեցող մարդիկ էլ են այսպեսի աշխատանք անելու։ Այսինքն մարտիկ, որոնք ծiroշ խազմից լուսավորված եւ նրա գիտությունով լուսավորված եւ ጢրոջի զորություն առած փաղջել էին աշխարի մեջ եղող փղծություններից, հասկանալով որ դրանք իրենց համար մահվան տանող բաներ են։ Հայտնվել էին իբրև առաջնորդ մարտիկ, բաղամի նման, որ վարձ կանիրավությամ վարձ կսիրեցին եւ سرան դուքսեցին խոսել ազատություն խոսել մի ազատություն որ այսինքն այն սահմանները որ մարդու առաջ դրված էր tirosh դիտությունով վերցվի մարդու աչքից եւ դարձյալ մարդը գնա բախտության մեջ ուշադրություն եք դարձում սրանք ինչ ազատություն է քարոզում մի իբր թե ազատություն իբրև ազատություն որը Մարտուն տանում էր դեպի նորից այն բխտություններին, որից դուրս էր եկել։ Հաշվի առնել դարձում խոսքն ինչի մասին է, ոչ մի երկրի ཐակավորներ ու իշխաններ են այս աշխատանքն անում, այլ նաև հոգևոր կերպար ունեցող մարտիկ։ Ին ավելիեր դժվարանում արթարին արթարության մեջ մնալու, նաև արթարությունից արթարություն գնալու։ Ինչ է մնում արթարին ամբող սրտով սիրի տիրոջ կամ քի գիտությունը նրա օրենքը նրա հրամանները որոշի տիրոջը պիտի ծառայեմ տիրոջ կամքը պիտի սիրեմ ամբող սրտով ամբող մտքով նրա խոսքը պիտի սիրեմ նրան ով առաջնորդվեմ ազատություն եմ խոստանում ոնց որ ასեն ինչ է այս բանը մի արա այնի մի արա միсэнց հակնվի անկերն անկերոջից հավատարմություն պահանջի աշխատանքում հավատարմություն պահանջեն ընտանիքում հավատարմություն պահանջեն երիախայի եւ ծնողի միջեւ յեղող հավատարմություն ճիշտ վերաբերմունք պահանջեն այսինչ չվաններ ու կապանքներ են падկերացնում եք սրանք բերեն մեզ համար դարձել Եթե մեկ ուզում է արթարության մեջ մնա, երբ սիրում է ጢրոշը, սրանք նրա համար բերչ են։ Այդ կյանքի ճանապարհ, որ մահվան չեն տանում, այլ դեպի կյանք։ Մշadrutyun դարձրեք այս հատվածը, որը կկարդամ, Գողոսացիի նամակի 3-րդ գլխի 18-ից 25 համարը։ Կանայք հնազանդ եղեք ձեր մարդկանցը, ինչպես կvagele տերոմը։ Մարդիկ, սիրեցեք ձեր կանանցը եւ դար մի լինեք նրանց դեմ։ Որդիկ, հնազանդ եղեք ձեր ծնողներին ամեն բանի մեջ։ ヴァսսնզի այդ հաճոյ է տիրոջը։ Հայրեր, մի զայրացեք ձեր որդ կանցը, որ չվհատվեն։ Ծառաներ, հնազանդ եղեք ամեն բանի մեջ ձեր մարմնավոր Տերերին, ոչ թե աչքի առաջին ծառայություն անելով մարտահաճողների պես բայց սրտի միամտությամբ աստվածանից վախենալով եւ ամեն ինչ որ էլ անեք սրտանց արեք ինչպես տիրոջը եւ ոչ թե մարդկանց գիտենալով որ Տերից կառնեք ժառանգության հատուցումը վասնզի Տեր Քրիստոսին եք цаրայում բայց անիրավը հատուցում կստանա իր առած անիրավության համար։ Աչառություն չկա։ Այսօր քանդվում են սրանք, այս ըմբորասենք բնական կանոններ։ Միջև անգամ մարդը, եթե ավիտարանն էլ չի գարտացել, սա համարում են նորմալ պահանջ։ Սա մի այնվորածած բնական, որ ասում են, խշադություն դարձեք։ Բնության ստեղծող Աստված որաս մեն բնությունն ինքը չի սովորեցնում ձեզ այնպիսի կանոններ են դրված բնության մեջ որը ելի կարող է հասկանալ աստու առաջարշավությունը կամքը եթե անմաքուր ախբիրներից մարդ ու միտքը չդրթվի չկեղտոտվի ասում եք անայ քնասանտ եղեք ձեր մարդկանց ինչպես գваяլի տերումը մարդիկ սիրեցեք ձեր կանանցը եւ դարմի լինեք նրանց դեմ այսպես մի քինջեվ ամուսին մի օռնյալ հարաբերություն է պահանջում աստված դրել նրանց մեջ որ աստծո կամքի համեմատ քին եւ ամուսին որ իրար հետ վարվեն խորտակցեն իրար հաշվի առնելով ինչպես ծիրոշ կամքը փնտրելով sense տերումը կբացատրեմ միտքը իրենց միություն ավելի օռնյալ կլինի անխափան կլինի Աննարը դժվարություն չի հանդիպեն, բայց հախտական կլինեն։ Միա բանկ կմնան, միջև վերջ։ Բայց սարի ուտես համարում են կապանք։ Իս ինչ կապանք է, մեզանից մի կողմ պիտի գցենք։ Գին ասում է, աշխատանքից դուրս եմ, եմ եկել, աշխատանքային ընկերոջս հետ ուզում եմ ծովափ եթամ։ Ամուսինն էլ ասում է, ամոթ է, այ քնիկ։ Ես չեմ ուզում, յա։ เอส ինչ կապանք է Բառնույնը ամուսինն է մտածում Արդյոք դա կապանք է թե օրինական պահանջ ճիշտ բնական մի դրվածք Աստուծո sensewise-ով ասած մարդու մեջ եղող մի պահանջ որ դա օրնություն է ոչ թե կապանք բայց չարը իրտունեցող մարդու համար չարություն սիրող մարդու համար իհարկե դա արկելք է կապանք է այս ինչ պահանջ է դրված Սակայն արդարը ձգտում է պայքարում է որ երթե իր ճար եույցյունը մարդկային բնությունն էլ ձգտում անիրավության ինքս աստի Տիրոսի զորություն առած չի ընդարկվի իր մտքերին ճար դրդումներին հավատարիմ մնա աստծո սա այս վերաբերմունքը Ոչ մի այն կողակցի անդեպ հավատարմությունն է, ոստո հանդեպ, առաջիներտին ոստո։ Երբեմն մարտիկ մտածում է, դե իմ կողակիցը դեռ ապաշխարաշ չի, ված բաները թույլ տալի իրեն, դե ես էլ իմերտին թույլ կտամ ինձ, ոչ։ Գիտուջ առաջել է սպարտական հավատարիմ լինել։ Ուշացնեք դարձն, բայց սա կապանք չէ, սա քեզ համար օրնություն է։ Այսպիսի մի Ա խոսքերը խոսում սաղմոսում 119 սաղմոս 97-ից 100-ը մինչև 106-ը։ Որքան եմ սիրում քո օրենքը։ Ամեն օր նա է իմ մտածմունքը։ Քո պատվիրանքները ինձ իմաստուն են անում իմ ճշմամիներիցը, որովհետև նրանք հավիտյան իմս են։ Ավելի իմաստուն ղեկավարք է իմ վարժապետները, որովհետև քո վկայություններն են իմ մտածմունքը աստուն իրեն ուսուսի չեն դրել ավելի իմաստության հասավ դրաмар ավելի խելացի եղա քան թե ձերերը որովհետև քո բատվիրանքները պահում եմ ամեն չար ճանապարից իմ ոթները յետ եմ քաշում որքո խոսքը պահեմ նրա համար կապանքներ չեն նրա համար չվաններ չեն մի մտածելու թեմաներ, որոնց վրա ծիրով եմ մտածում։ Հանել գիշերն էլ։ Քո իրավունքները, քո իրավունքներից չեմ հեռանում, որովհետև դու սովորեցնում ես ինձ, որքան քաղցր են քո խոսքերը իմ քիմքին։ Մեղրից էլ ավելի է իմ բերանին։ Քո պատվիրանքներով ես իմաստուն եღա։ Սրա համար Ատում եմ ստության ամեն ճանապարը։ Քո խոսքը ճրակ է ին ոտների համար, եւ լույս ին ճանապարի համար։ Օրնի մեծ Տերը։ Ուրեմն նորից, տեսեք, կապանքներ, ճվաններ, այսպիսի վերնագրեր դրեցին Աստուծո սուրբ պահանջների վրա։ Բայց արդարության ձգտող մարդու համար Սրանք սիրելու թեմաներ են։ Հաճույք է ստանում մարդը, որ եթե դառնում նայում իր անցածին, որ ծiroch խոսքն է կատարվել իր օրերի մեջ, ուրախանում է սրանով։ Որոշում կայացրեցի արդարության իրավունքներդ պահեմ ինձև վերջ։ Օրնի մեզ Աստված, որովհետև այս օրերն ավելի ցանր են։ Երկրի թակավորներ եւ իշխաններ դեմ ելան ծirochը եւ նրա արյալի դեմ, որն է արդար Մեր աշկերտին լույս տվող օրենքները ճվաններ ու կապանքներ համարվեն։ Աստված մեզ բարի ժողովուրդ ջան։ Իրականում դժվար ժամանակներ են, սակայն ամբողջ սրտով սիրեցիր Տիրոջը եւ նրա խոսքը աստված է օրհնելույ է նրա խոսքը կյանքում իրականություն դառնա։ Քեզ նայողը իր ակամքի դիտությունը տեսնի։ Այսպես էլ խնդրենք Տիրոջից, օրնի մեզ Տեր որ մենք քո խոսքը սիրենք եւ պահենք